is Ms. Bakke. Is Schenke wurde Kangenela, Schinararutsuna, Sugide Menschi. Is Ms. Khanutna, Roski hat. Sternostun Karajura, Hamum Jorte. Es el Kinoi Tere Schenkna. Nor Kinoi Tere Verkarutselen. Es a Genank. Անա այդ ին վերցնեմ ճանապարհին կտենակ այդ շենքը։ Գնացինք։ Ողջույն։ Ողջույն։ Ո՞ս մազեր ինչ ասեց։ Կամուցա։ Հա, քիչ կամի էր։ Ամսի 26-ն է, չէ՞, ճիշտ եմ ասում։ Չէ, 25-ն է։ 25-ն է։ Այո։ Նոյեմբերի 25-ն է։ 3+ աղջիկ։ 8-13 աստիճան։ Այս այդ կինոյի տեղը։ Ես գարաժի մոտից մի թեթև ցույց տվեցի։ Հա, այս շենքերը մեկ վատը, երբ որ սկսում են կառուցել, իսկ ամենավատը, երբ որ մեկ էլ Կեսից կանգնում են։ Հա, բայց ընդեղ տեսորդ է մարդ կա։ Հա։ Այո։ Առաջի հարկում։ Մոցեջ մարդ մտնելու տեսք չունի հանդ։ Կարող է բանվորներն են ինչ-որ բաներ կախել։ Հակուստ և այլն։ Այս արդեն Նանսեն փողոցն է, ես էլ խաղը հրապարակը, որով… Հլտերների քանակը։ Այո։ Բայց ինչ չեն հավաքում։ Այդ ճանապարհի վրայից արդեն հավաքել է պետք։ Որտեղ վտանգավոր էր, չէ՞, նորը հիշում ես։ Մանի գազոնի տակ, այդ տերևների տակ ինչ-որ ռիշոտք էր։ Հա, այնտեղ։ Կարելի է ընկնել։ Հա, այդ ռիշոտքը շատ օնդուր էր։ Զաքյանի վրա էր։ Հազիվ միտեղ կտանք, որ անայի տտշի։ Չէ հա կտանք, հենց կակրաս ամենասկզբից իմ աչկը տեղ էր։ Այո։ Ես էլ դպրոցն ենք անցնում։ 62։ 62։ Ու ինչ։ Ծակացավ եղանակը, բայց… Կամի ապսում։ Ինչքան ծանոտ կա, ասում են։ Աղ անձրև ագալու, հետո ձուն ագալու, նիկեց չեմ պատկերասնում, ընդելավ կստուգ ենք։ Նայաց ինչ ձևի կամի երմի, եթե հյուսիսից գա կամին, լրուվ նարավորը։ Կտենանք։ Այո, ժամանակը ծուց կտա։ Ու ներխուժենք գայի բողոտը։ Մասիվցիները։ Մենք էլ ենք մասիվցին։ Այո։ Հիմա քեզ նախ ծիրանա պետք, չէ՞։ Այո։ Ես փողոցը փակեցին, ջամալ տընց խուճուճ գալիս ենք։ Հա, էլ է, հանգեստունից ուղեղ գալիս ենք։ Ուղեղ գալիս ենք։ Լավ, դու ինչի ես տարապ եմ, չէ՞, հա։ Ինչ կա, ինչ տեղ։ Չէ, ես էլ տեսի, որ չկա։ Գնացինք տարապելու։ Այս ընկերը կարող է դուրս գա։ Այս կա ես ինձ տատանվում։ Գայի պողոտա։ Ուստեղ միտեղ ծիրյան խանութ դա, ՎՏԲ բանկը, նայեք էլ հերջ չկա ՎՏԲ բանկի մոտ, մի վաղթ հիշում եք ինչքան անցում էինք, հերթ էր ելնում ես բանկամատի մոտ, Thank you.
հայտնայինք, որտեղից մենք եկանք։ Ինչ է գրած? 106 Intersport. Ես ինչ դժվարով բարձանում ես, ինչ է եղել։ Ազատ շունը հարձակվեց տնային շների վրա։ Տերերը թասիբներին կանգնեցին իրենց շների։ Ձերի հետ ծանոթացան, դարդերով կիսվեցին, հրաժեշտ տվեցին, ես մեր նանսենը, ես հատվածը միակողմանի է, դրա համար արդեն ուղիղ չենք կարունգանք ծիրան։ Լավ շունը, նայք ոտերի ներքևը սևը, ոնցո կոշիկներով ըլնի։ Ես գեղեցիկ կոշիկներ ունի։ Կոշիկի ներկածատ։ Ներկածատ ենց, հա, հատուկ։ Հելնում հատ ենց ներկեմ։ Արի, 53 նեկապ գնաց։ Ենց հասկանում, հա, համարները գիտի։ Համարները ճանաչում։ Արի, գնացիկ, 53 Ել Հայկ Բժիշկյանը, ես կամերա ես հետ ինչ հայաղը չգիտեմ, վերև շատ անհավես ացույս տալի։ Ձում բերելու է, ես կամին, ես ասր այնց վերև չի բարձանում։ Հանայիտը գումարը մուծեց, ինձ որ եսա ուր որ հայա դուրս կգա։ Ես որ մի հատ էլ Կոմիտասի կողմը գործ ունեմ, ես Հանայիտը չգիտեմ էլ սրանց հետո գործ ունի, թե չէ։ Thank you.
Չէ, չի երևում։ Ա, երևի բարձրացել է երկրորդ հարկ։ Են անայք աստիճանները։ Ես ինչ գնարան է մարդ։ Մութնասին 4,000 Անձամբ ինձ համար շատ հոյակապ եղանակը, մենակ ես կամին կամերային չխանգարի։ Ստեղ ծառերը համար է լրիվ պատրաստ են ձուն ընդունելու։ Ստեղ միշտ ինչ-որ կեղտ է լիքը։ Թե լավ չեն մաքրում, թե ժողովուրդն է փնթի, երևի համեն։ Բայց հիշում եք, չէ՞, սոցիալական որ ուսումնասիրել էին, որտեղ կեղտոտ է, ժողովուրդը ավելի է կեղտոտում, որտեղ մաքուր է, այնտեղ զգուշ են ավելի, չեն թապրտում։ Ես ինչքան շատ են արել, չէ՞, ժամանակին։ Սա գիտեք, այդ նոր գործարանի թափոնն է, ասել եմ մի քանի անգամ։ Այս ներքևի մասը սենց սալիկներ են կտրել բլոկից։ Ես կտորը մնացել է, էլ։ Հետո քանդակագործը մի քիչ գեղեցկացրել է։ Հա, ի դեպ, ստեղ նստելու տեղը փայտ էր իհարկե խփած, որը հիմա ոչ մի տեղ չկա։ Այդ շրջա դարձվենք, հետա դարձվենք։ Ինգրենք խծանում եմ են, չէ, լարով հավաքրել ես։ Անհայտ ասմը շատ է խծանում, արի բարձանանք են կողմից, հետ գանք, եկեք փորձենք։ Որ չստացվի։ Ես ինչ փողոցա դե ասաններ։ Ներսոն Ստեփանյան։ Այո, հա, դե ձեր հարևաններ գիտես։ Ստեղ էլ ենք խծանում։ Դա հետա էլ է, սանումից պրծում չկա։ Այստեղից պետք է թեքվես։ Ուր թեքվեմ։ Դուրս գաս են մի փողոցը, որից իջնում ենք հետո խաչմերուկին։ Բակա, այն է, ստեղ փողոցը։
Բա ատենսը որ տեղ էր առաջվա։ Ատենսը որ տեղ էր։ Անցել ենք ուրեմն, այդ հենց առաջի բանն էր, փողոցն էր նեղ։ Բալանը չաշխատեց։ Դեսել արդեն ես շուտ գիտեմ ուր կգնանք։ Են չինական դպրոցի եւ այլն։ Պլանը սկսում եմ ինչ վերջելու ենք։ Տեր կանգնի պլանիդ, կեսից ասում ես։ Արմեն սխալարեցիր։ Ձեստեղի շեմ արդ վերևից է պտեքվել են որ գնացում դարեց։ Ձեստեղից թեքվում ենք, այո, գնում ենք են մի փողոցը։ Ես այգում ասեն դեները գրացեր, որ սկսվել են աշխատանքները վերանորոգման։ Չեմ հասկանում։ Համեցեք նսել այդ դպրոցը, հետանոս Գագիկի անունով, բայց ազգանունը չեմ հիշում, Գագիկի անունը հիշում ես դու։ Չէ, Գագիկ չէ, Գագո չէ, ոնց որ տնսեր։ Գագո, հետանոս Գագո։ Ես էլ այդ լքված այգին։ Նայն ինչ է կատարվում, ես տարի ես ծառերը շատ են թափվում, ոչ մի գործ էլ չեն անում, չտեսանք այդտեղ ոչ մի աշխատող։ Իսկ սա ինչ փողոցը։ Չգիտեմ։ Դու չգիտես։ Հա, դու էլ չգիտեիր։ Հա, հիմա պետք է թեքվենք ներքև։ Հա, այս որ դրես թեքվենք։ Իսկ մոլդովականով կարանք դուրս կանք այն։ Հա, մոլդովականով։ Բայց ես քեզ չեմ բերի, ես այն առաջ ատում էի, դու չտեսար, ես էլ մի ավորդուս եմ։ Դե արեստեղից հետա դարձվենք, ինչ ուսեմ, լավա մեկենը չկա։ Այն այն մարդիկ են որ դեղից, են որ դեղից են գալի, այն կողմով պետք է գնայի, հա։ Ես գծերից սկսել եմ բան չհասկանալ։ Այդի։ Հա, ես մի բան չի արել։ Արիսմն էլ այգուն վերաբերվում։ Արդեն ժանգոտված։ Ինքանը մնացելու նայ։ Ոնց էր այգին կոչվում։ Վերացումունդ։ Այո։ Դժվար գործ է վերացումունդը։ Ես մեկը Գյուրջան փողոցն այդ գիտեմ։ Չէ, ներերություն, ինչ Գյուրջան, թթով ենց։ Հիմա կմտնենք Գայի փողոցը վերջով, մի անգամ, ոնց որ հիմա մենք արեցինք, ուրեմն տղաներով գնացել էինք աշտարակ, այնտեղ մի շատ լավ մարդ կար, շատ լավ ուղի էր քաշում, գնացինք ուղին առանք, չդիմացանք, խմեցինք, հիմա հետ են գալի, դե աշտարակի Գայի կա, չէ՞։ Տղաներից մեկը ասեց, ես մի հատ ճանապարհ գիտեմ սենց գյուղերի մեջով, որ այդ Գային շրջանցենք, ու գնացինք այդ ճանապարհով, գնացինք, Սուտլիկ Որսկանի նման եմ պատմում, մութը ընկավ, դուք լաբիրինտի մեջ եք, չենք կարող մտերես դուրս գանք, հիմա տղեկից մեկը ասում է, եկեք այս մարդուն հարցնենք, Գայի ոնց կարելի է դուրս գալ։ Արդեն Գային էլ է, կամացայ։ Արդեն Գային էլ կարոտեցինք։ Մեծ որ ամեն ինչ են, շեղվել է վտանգավոր զբաղմունքը։ Գայի փողոցը, վերջապես։ Ես էլ Ռուբինյանցը, բարձրահարկերով գործարանը կլինի, սրանք սովետական բարձրահարկները, անե, սրանց 20 հարգանի շենք էինք ասում։ Դե այն օրը հաշվեցինք, որ 20 չի։ Այդ հիշում եմ դրա համար, նորից հիշեցի, դեն առաջից, ինչ է դրաց։ 16 հարգանի են։
խանութ ֆիրմային, խանութ են բացել ֆիրմային, գործիքներ են վաճառում, Ալմաստ գործարանում։ Մտանք քանաքեր զեյթուն թաղամաս։ Մեզ բավշետը Կոմիտաս չի պետք, գիտես որտեղ է այդ, որտեղ մենք են Նիկա խանութ կարիշմես մեբելի, մի խոսքով Ադոնցով պետք է գնանք հետո, այո, բանայի կրունկը աշխատում է, այո, նորա չէ այդ ոնց որ, մոտիկանեմ Կիրևը, այս շիկնը, այս էլ է, են կողնել է, այս մասնելը սկսեցին, հա, Դրոյի փողոցի վրա, Դրոյի փողոցը կտրենք, այս էլ հասանք Խաչմերուկ, որ փողոց է դա այդ, Ուլնեցի, հա, Ուլնեցին, հա, այո, Ուլնեցի փողոցի հետ, ու սկսվում են նորակառուցները, այս էլ է, չէ նոր կառուցված շենք ոնց որ, նման է, աշը, ուղակի տենց բարձր չի, դրա համար խաղթուսի կայլ է, այո, ու չէ նոր շենքը, են ամենասկզբերում նոր շենքերը բարձր չէին, հետո կամաց կամաց այլ, հա, դանդաղ, դանդաղ, հետո գլուվ բարձրաց, հետո լրիվ սանձարձակվեցին, չգիտեմ ինչ կանովա դա ճիշտ, բայց ասում այն, որ մեր կողքի այդ շենքերը բոլորն են շատ սեյսմո ոչ կայուն շենքեր են, ասում այն հենց կառուցող բանվորներն են ասում, ինչ գիտեն, հա, բանվորները, հա, այդ Լվովյանի վրա այդ շենքերը, որ ես հավանում եմ, էլ ասում են շատ են, համատաբար ցածր են, 7-րդն, այո, 7-ը, 7-ը, Հաշել Լվովյանի կողմից իրանք ավելի ծածր են նայվում, կոնստե եպր Միասնիկյանից ենք նայվում, չէ, ուտը ձորի վրա են, այդ ասելը դժվորը չգիտեմ, ես համնանդպես ճարտարապետները այդ, որ խոսում եմ, ասում են չէ, շատ կայուն են, դե ճարտարապետները ինչ պետք ա Ենց են ասում, ասենք ազատության պողոտա, արդեն ես տեղել են տես տոնածարը հավաքում, երասայի գում, ճիշտը, կմախկը երևում է, երազայգի, հետևում երաս թաղամաս, խսկով, սիրուն էին օրմեն, չէ օրենիները, շատ լավն է, ոնց փողոց ենքան հծանումներ ալինում, հելա լավա, որ ես ժամը չի հծանումների, նեղա էլի, ես տեղել, ես բաները կարոցում են, ոչ ավելի նեղացրել են, գործարանը արդեն լրի վերացավ, հա, բան չի մնացը, իմ ամենտ իչմ ես, որ բացեցին սախ են, մեծ պրեսեր էին, բաներ էին, հայերը ունց է պրեսը, մամլիչը, մամլուչը, ընց որտես մի խոսք, սա գնում ու գնում է, ես շարունակվում է, մինչև անգյուն կհասցն են երևի են դեղել, բայց են շենքն էլ կքանդեն էտ ամենա անգյունային ընտակիրը, կարծեմ նոր էր, տակը խանութ էր, բան, Ադոնցն էլ Ամիրյանի նման, աչ կողմը նորակառույցներ, ձախ կողմը սովետական, հլը ինչ քամի ան այդ ես, հա, ուժեղ է քամի, ոնց ենք նկարել, միկրոֆոնն էլ չեմ եկավել, բա ինչու, չտեսար տանը, որ քամի է, զարյատկա առաշր, չէ, ասեցի մի բան կանենք, Ես ասկանամ ես ծուխը թե հանցուխը, որովացանոց, ծուխը, այս ինչը, կանդում է ծարերը, հելը բանով կպարձեն, հարազատ տեղեր է կանք,
Մոնսանք։ Հարազը դարձած։ Հա, Տիգրանյան պտի թեքվեմ անայիտ։ Նիկա խանութը տեղա։ Են կահույքի խանութը չշում Կոմիտասի վրա էր, Արաբկիր ունիվերմագի տեղը եղավ Նիկան, հետո եկան ստեղ։ Չէ, չեմ հիշում, քանի որ մենք երբեք այդ խանութները չենք էլ մտել ոչ մի, չէ՞։ Դե մի երկու անգամ ինչ-որ անենք, Նաչնիկ անենք, ուզում նայենք։ Նիկա չի, Արմեն, Նիկո, այ դրա համար էլ ես չեմ կարող գրել։ Հա, Նիկո։ Այո, առանցին էսից խանութ էր սարկած։ Հսա թեքվենք, կկարդանք։ Մի հարգանի, թե երկու։ Նիկո, դու այդ խանութը որ կար, Նիկոլը չկար, նաց որ… Հա, այսա, Նիկո, ճիշտ է։ Այ, ճիշտ է, ասում։ Աստեղ որտեղ կանգնենք, ես պայմանավորվեցի Նիկոյի մոտ կանգնեմ, զանգ տամ։ Այստեղ։ Հա, ճիշտ է։ Այս հետևից մեկի լավ է բոլորը։ Գործարան 27։ Այդ ինչա չգիտեմ, այն անկյունում գիտեմ էլիպսեր։ Այս Wildberries։ Այս երաստաղամասի շենքերից է։ Այս էլ Նիկո խանութը։ Հիմա ես զանգ տվեցի, ինձ պատմեցին, ոնց պետք է գնամ, եկեք գնանք։ Այդ էսար մոռացա հարցնում ես, գործարան 27-ը ինչ ու նշանակում, այդ ինչ գործարան է, լավ որ հանդիպենք կհարցնում։ Գնացինք։ Մոտարապես գիտես, այն բակերն ենք մտնելու, որոնք մենք մի անգամ մտանք նկարեցինք, այս ձախի վրա այս հինգարգանի շենքը պրծնի, թեքվում ենք, մտնում ենք բակ։ Հա, հիշում եմ, նոտարից չէ, որ դուրս եկանք, ստեղ մտանք։ Հա, այդ չեմ հիշում, ասեց ստեղ ոչ գիծը ջնջաց պետք կարնի մի տեղ, ինչ-որ տեղից կթեքվես։ Այսը մտանք, ասեց կրան կլնի, ճիշտ ասեց, ասեց կրանը կշրջանցես, նկարել ենք այս բակ, չէ, եղել ենք ստեղ, բայց ես շենքը ինչ է, քանդում է, մեր քամի ու փոշի էր, նոր որ էլ դուրս չեմ գա, մեքենայի մեջ կսպասեմ, կմոտենա, մի հատ բան պետք է վերցնեմ։ Ես չենք հետաքրքիր, այս ինչ ասես, քանդու քարապ։ Ոնց որ պրծավ քամին ու փոշին, այս շենքից պետք է գա։ Ա, սա նորը հա կառուցած, ես էլ անոր, ես էլ դպրոցա, ասես դպրոցի կողքով կանցնես։ Եկա ես կողմ անդեղից, մինչև, ա, հենա եկավ, լավ գնամ, ես տեղ սենց մի հատ հոգնած շենք Գրիշայի ասածով, ուստեղ աբակ, ես էլ ես կրանն ա, ես կրանն էլ ես ակարություն գնացի հետ, ես էլ դպրոցում։ Եկա ես կողմ, Գրիշան մի բան մոռացավ բերի գնաստուն, այս էրերում ատենում եք, երաստաղամասի շենքը, ակին մեծ բակա, բայց չի օգտագործվում, մենակ կայանատեղեր են։ Ես էլ արդեն Տիգրանյան փողոցն է, հա, պաստորը։ Լավ հսակա, գնանք էտ ուղությանք։ Ես դպրոցը ասեց ռուսական դպրոցը, որտև ստեղ շատ ռուսներ են ապրում Սովետի ժամանակվանից, սահմանապաններ, ես իմ ովքեր… Ես այս շենքը։ Հա, ես ցույց տվեցի մերոնց դպրոցը,
Ես շենքը որ կառուցում են էլի երևի դպրոցի շարունակությունն է։ Չէ, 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 ես բնակելի շենքը։ Ու դուրս գանք նորից Նիկողայոս Տիգրանյան։ Անայդ քեզ սասա չէ պետք։ Այո։ Հիմա ես մի հատ պլան ունեմ, գնանք ոնց ես նայեմ այդ պլանին։ Հաշվի առնելով, դես ինչ հիմնավորած եմ ուզում պլանս ներկայացնում, որ մեր տանը կասկածելի է, ջուրը կտրել են, ա, ու մինչև վաղը առավոտվա 10-ը ջուր չի լինելու, չնայած մենակ մեր մոտ չի, ամբողջ Նորքի մասին է, դե Անեջան, ավանն է, հա, տվյալ պարագայում մեզ մեր մոտն է հետաքրքրում, չնայած դու ճաշերով զինված ես, առավոտ շուտ շղկը դրխկը դրել էիր, ես առաջարկում եմ, որ աման չլվանաս ավելորդ, ես սաս ֆուդ կորտում էլ ուտենք։ Դու կուտես, բայց ես ինչ ուտեմ։ Այդ չգիտեմ։ Բա հենց է դա, չէ։ Հլավ չէր ես ուտում, չէ։ Ես չեմ ուտի հաստատ։ Դե որ դու չես ուտի, ուրեմն չեն կուտի էլ, ինչ չեմ նստելու մենակ ուտեմ։ Դե ինչ ունեմ, եթե ուզում ես մտքով տանցեն։ Չէ, չէ, ես քեզ համար էի ասում, եթե քեզ ոչ մի բան չի լինում, հետաքիր, էլ չեն կանի տենց։ Ասենք Կոմիտաս, լույսն էլ փոխվեց, այս մութը հա, բան չէ Երևան, ոնց որ Կոմիտասցիները չեն Երևան։ Տեքվենք Կոմիտաս։ Նա ուստեղ էլ մի բան չի լույսը։ Ահա, ստեղ կանգնեցինք, այդ ինչ է, հանա, այդ ուր ես գնում։ Այս եթե այդ մեդեա խանութն է, ստեղ նայեմ։ Հա, այդ ես գնում, լավ է, լավ, ես մեր կարցանամիսնի։ Դե շատ շուտ կգամ, որտեղ բան է, կհարցնեմ, ինչ հումար չկա ես ես։ Ես Կինոկոմիտասն էր մի վաղ ստեղ, եթե հիշում եք, հետո դարավ Ռենո Նիսան, Ռենոն հանեցին, մնաց Նիսան, ընդեղ էլ դիմացի մոյթը։ Սաս ֆուդ կորտն է, հա, իդեպ, հիշում եք են անգամ կապույտ գծեր տեսա, չգիտեի ինչ է, հիմա ստեղ էլ կան այդ կապույտ գծերը, տեսա, նայում եք կապույտ գծերը, զանգ տվեցի, Թորնիկիս հարցրեցի, ասեց այդ երկրորդ գոտի է, ասինքն ստեղ մի ժամը 200 դրամ է, առաջի գոտին կարմիր, այդ հարմար է, որտև կանգնում ես, չգիտես, որ գոտում ես մեծապատահում։ Եղավ Անահիտ։ Այո, եղավ, չգնում մեքենա։ Ա, դավ է, գնացինք, գոպրոն նստած էր Անահիտ, գոպրոն լավ էր քամու ժամանակ։ Միկրոֆոն չունենք, հույսներս դնենք, որ քամին կխեղճամ ես։ Անունը տվեցիր, գժվեց։ Հա։ Ոսինչ։ Ես ծերտի բուտկեքը դարել են ազարումի մանրունք։ Ինչ ուս ես վաճարում։ Արի Անայջան, կանանչը։ Ես մտացում եսեմ սկիչնենք, հետո հետ կգամ ես։ Են էլ գրիբայը դվը։
Ես ինչ են անում։ Հա, երևի անունը համաձայնացրել են, ոնց է պետք գրել։ Գերում են, հա։ Բալգարկայով են աշխատում։ Քար են գտնում դնում, հա։ Քարեր են դնում, հա։ Հա, ապլիցովկա են անում, հա։ Շալապատում են։ Ելավ դու գնա անես։ Հա, գնա։ Հա, ես մեկա, որ վճարում ես, իմանում եմ ստեղ։ Ուտկորտ չեկանք։ Այս ցելոֆանով փակել եմ, որ տակ նստեն։ Շահած։ Ուտկորտը այդքան մեծ չի փաստորը։ Համեմատ ասեմ, այն նոր բացված է, ինչու՞ է նորը որ մտա։ Գրիգոր Լուսավորիչ։ Այս պուրի է կարելի մյատ առնել։ Այս ենց գեղեցիկ պուրի է։ Շատ։ Ням-ням, համովա։ Հա, էտա 50 գրամ։ Իրանց քուրին բաբջի համովա շատ։ Գնացինք։ Ես ընկան բան առանք անայդ, պետք է գնանք մեքենայի մոտ նորից։ Հա, գնանք, դե չէ դիմացի մայթը ինչա։ Դե դիմացի ինչու խանութներ են։ Եսքի որոշեցին է տակիրը գրանիտով շալապատեն։ Ուրեմն Դավիթը բացատրեց մեր տղան ինձ։ Ինչ։ Որ շալիկապատել էդ եպր կավել մավել են կրծնում։ Մի հատ են անկյունը գնանք հետո էլը։ Չգիտեմ խես անկյունը հավանում են։ Դե ծուցյայի անկյունն է, երևի հիշողություններ ունես։ Կարող է, հատկապես Հարիսայի։ Այդ վախվա Բուտասյան էլ կար։ Այո, ես ինչ փողոց էր։ Գրիբոեդովը։ Այո, Գրիբոեդովը։ Այս լուրջ շալապատելու են, հա, բոլոր կողմերը Սասի։ Հելենա է, ընդեղ արևը։ Այո։ Ինչ-որ մի տեղ։ Նա գնացինք ես Բալգարկան։ Խոշին եսա, շարամ մեր վրայա։ Ձենը կծեց։ Ոյ, ոյ, ինչ խոշի ալանայի։ Այս տխուր պատմությունը։ Տեղել կարմիրա, որ վրաս փախնեինք։ Գնացինք։ Նորից գնանք մեքենայի մոտ, հա, դնենք։ Այո։ Ու իջնենք։ Ո՞նց դրաբակալի ունի։ Հարցրա։ Ինչ ներ համար։ Ես շատ լավ կոմունիկացիա։ Դեռ։ Ես
ես քաղցր, հա։ Որտե՞ղ եք միած։ Ապա բացած։ Դուր ես փորձեմ։ Հա, դու փորձ։ Այսենց է տենում եք, չէ՞։ Ինչ։ Չէ, քաղցր չի։ Քաղցր չի։ Թթուել չի, ոչ էլ քաղցրը։ Բայ։ Կլուբնիկայի ջուրը։ Ավակադոն հարցրա գնան կան այդ։ Ա, ասեցին հիմիկվա կլուբնիկան տենցը։ Ինչ շատ են ստեղ։ Ես աստեղ էլ կա։ Ավակադո ունեք, հա։ Ես հա։ Այո։ Հատ լեկնաչս ասեմ են, ընդեղ ա նայում։ Անայդ ընդեղ էլ կա ավակադո, նայի մի հատ։ Հա, կա, որտե՞ղ։ Ընդեղ էլ կա ավակադո, ես քանի որ բան չեմ հասկանում։ Եթե լավը կա, էլ ուր ես գնում։ Շեղեցի Անահիտի միտքը շատ իզուր։ Ստեղ պտի նայի, հետո գնա անդեղ նայի։ Հա, չէ, նա նայել էր, որտև ասես լավն է։ Իմ էլ ավակադոն պտի տանեմ մեքենայի մոտ է մրդ։ Անայդ մեկա պտի գնամ մեքենայի մոտ, ինչ որ կես պետք ար։ Ես կբռնեմ ես էլ, ծանաչի։ Համոզված ես։ Ես կարամ եմ, այո, ես եմ, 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 ես Golden-ն ինչ կանա։ Բոլորը մի գին այդ վերևում 650, ներքևի շարքը 400 գրամ բոլորը։ Ահա։ Այդ շարքը։ Կարելոկնի վատը։ Էսի մեղրինա։ Ընդեղ իջևան ունեմ, այժան ավելի խուրման ունեմ։ Քանի՞ս է։ 1100-ը մեղրին։ Դե հավաքի, հավաքի։ Այն է 750, շոկոլադին էլ կա, իջևան էլ կա։ Լավ, մի քանի ասում ծեցնեմ։ Էս թթուն տան դրած թթուներ են, հա։ Հա։ Գործարանային է ինչ որ։ Անա այդ մի հատ թթուները պարզի ինձ, ոչ մեկը չի լսում։ Թթուները բոլորը 1100 դրամ է, առանձին առանձին։ Դե դեմ ասում, տան սարքացա թե գործարանը։ Հա, դեռ տան չկային։ Հա, մի հատ տարալոկ վերցնենք։ Բայց ինչ որ ունեն։ Ես սուջուխ, հա, ես էլ փոքր սուջուխներ, հա։ Հա։ Ես փոքր եմ։ Մեկը իր մրգային։ Հա։ Մենք առաջ ենք ոնց Վրաստանում, հիշում ես տեսա։ Քանի տարի առաջ։ Ես այնելա։ Սարսը որ ուզում եք դրեկինը նինա։ Շեշ, ես ինձ ուզում եմ ինձ կալա։ Ես այնա ցինդ եմ սակալատնի։ Շաբկալատնի։ Մեկ էլ լիմոնն է ոնց որ լավը, անա այդ լիմոնն էլ կնայես։ Լիմոն հայկական էլ ունեմ։ Ոնց։ Մեր ստեղի հայկական։ Ինչ ասեմ, արդեն հայկական լիմոն կա։ Հաստատ։ Լավ, ես դուս գամ, անա այդ լիմոնը մի հատ կկնայես, լավն է աչքիս։ Հա, բայց տանը մի 4 լիմոն ունի։ Հայկական չէ։ Հայկական։ Էդ ջերմոցում են, հա, երևի։ Երևի էլի, բայց հայկական։ Հենա որներ միջև այդ կլներ։ Ես ինչ էկզոտիկ։ Ես ինչ ահա էր։
Մանգո է, հա երևի։ Հա, գրած այ մարդ, մանգո։ Բայց ինչ տարբեր են։ Լետենամ անա այդը մանգո չի ուզում։ Անա այդ մանգո կա, կես պետ չի։ Հետ չել։ Ինչ ամպեր են սկսվում։ Լավ, կենտրոնում գործ չունենք, ճիշտ ասած, եկեք չգնանք էլ կենտրոն։ Մի քիչ Կոմիտասով իջնենք, վարձանանք։ Գնանք տուն, ուտեմ, խմեմ, ընտիր պուրին ուտեմ։ Ուտնը վեն ստել ես, գնացինք անայջըն։ Այդ փոքր է DJI-ը բանա, գիտես, աչկիս ակումլատորը լրի վայրի է։ Դրանից ատեն շիտնստում։ Այո, ատ է եսոր է լոտ շուրջ չի։ Բայց ակումլատոր կա վաճարդում, ա։ Այդ չգիտեմ, պետք է միած սկզբից քանդել տենալ դուրս է գալի ակումլատորը ինչը։ Լավ, մի խոսքով։ Ինչո՞ւ դու պետք է Կարենին հարցնես։ Ինքա ուրիշ ինձ հարցրել։ Որ Կարենը։ Նայեցը Մատինյան։ Ահա։ Որը քեզ ուղարկել է։ Կարծում ես տեղյակ կլինի։ Եվ իբրև թե ինտերնետում կարասնես, չէ՞ մեկ էլ։ Երևի, հա։ Ասել գրիբը դեպի ոխություն անայց։ Ինչի։ Գլխակների։ Ինչ ուզես։ Ման բաճարը։ Դժգա ես։ Ուսվարջ ես կողմը ինքան բավից չեն մեղ է։ Դրան ծուցան կար եպոր, դրանց ծուցան որ կար, ես սաղ չկար ստեղան այդ, դրիվ ուրիշ տարածքներ էին։ Կարող անույնիս բնակարաններ էին։ Ահա, կարող է։ Չէ, դե խանութներ կային հաստատ, բայց… Այն դեղ կային, ընդե էլ մի քիչ խորքում որ շենքերը կա։ Խանութները, չէ՞։ Այո, այդտեղ պոստ կար, սպիրկասա կար, այդ հիշում, բայց չի տպավում է։ Դեղատուն, նայ, իրար կողք դեղատները։ Ասում եմ էլ կենտրոն չի չնենք, անայդ։ Կանկուրենցիայի մեջ են, ողմատնի որտեղ։ Ոնց ասում են, մտային ուտկեքն են, չէ, տենց էր։ Մի րոպե, հա, այդ ծիծաղալու տեղը, դու մտի այդ տեղատները, մի հատ նայի այդ քո ուզած բանից կարող է ալնի այդտեղ։ Ինչ, ճիշտ։ Ես անջատ եմ կասում։ Անայդին ուղարկեցինք, ես ինչ են վաճառում ստեղ։ Վարսավիրանոցը, Դևիտ,
ce cofe să băi. Սերվից պաղպաղակի նման էր, դրա համար զարմացա։ Փոքր 600, մեծ 800։ Ինձ են հայերը պատրաստում։ Հա, հենա այդ նույն նշանը Գարսի։ Ես շարքն էր ասում, որ հա, ես էլ եմ հիշում, որ ստեղ խանութներ էին, բայց իհարկե ինչ խանութեր չեմ հիշում ոչ մի բան։ Հիմա ինչ, առաջին բակ կա ես առաջինը։ Էլ չեմ տենում։ Այդը հերթով պետք է մտնի այդ դեղատները փաստորեն։ Ես էլ սենց, հա, Սառնարան, յորղան դոշակ։ Այդ մեքենայի մեջ կմտնի այդ աղբի հետագիրը։ Ասն էլ նայեք, Թումանյան շաուրմայա։ Ես մեր տան մոտին է, չի՞, հա էլ ավտոբուսը։ 37 մերները, լավ, Անահիտը կա կհարցնեմ։ Անահիտը իր ուզած բանը կար։ Լավ է, շատ սիրեցի։ Շատ լավ է, որտեղ։ Ես չի։ Պետք է գնայինք Երևանի, ես չեմ գնա։ Չնայած Երևանում ապրողների համար երևի լավ չի։ Բայց փոխարենը բոլոր մեր ժամանակը կլանեց, էլ ներքև չենք իջնի։ Ու մտնում ասեն, ստանդախ կգնանք դեպի մեքենան, այն էլ դենում ես ճեջ այդ տան մուտքը, ես ամեն անգամ նայում եմ։ Ինչ լավ անկյուն էր, հաճելի։ Լավ անկյուն էր, լավ հայաթ էր, ուզում մտնեմ էտ բակը։ Դե բակը էլ ոչ ինչ, մի բանի նման մնացել է, համեմատած մյուս բակերին։ Ա, էլի բաստ լվեցի չէ։ Ստեղել են հաց թխում։ Հոտը գալիս են, շլավ հոտը չէ։ Խմորի։ Խմոր ժամանակ, կերել ես էչ հում խմոր։ Վայ չէ, ես չէ սիրում։ Ես շատ էի սիրում, մամայի ռոգը, որը ես սարքում էի հետոն հետագայում, այդ կարակով, ձվով, շաքարով, ամեն չէի սիրում այդ խմորը։ Անպայման մի գտալ վերցնում էի ուտում էի, բայց ասում են շատ վնաս է բաբջի դա։ Լավ, հա։ Այդ բանի նման չէ։ Ուրիշ խմոր չէ։
Են անիդոտը վրասնա։ Սմիտանայով։ Ինչ որ ես սիրվեմ, ասմա կամ վնասա, կամ քրիական որեն հետապնդվում աղ։ Մար չի կարում մի բան սիրի, մի անգամից սկսում են հնարել։ Սենցա, նենցա։ Ես էլ աբան, Սիբերիկը, տես առանձին խանութա։ Ինչ բանա։ Սիվրբանա, ուսատան պարկում էր բանի, ուծանելիքի չէ, պարկում էր բանի, կասմիցիկայի հանութ։ Հա, ինչ թվաց ապճեկա է։ Չէ, չէ, ես պիցերում է, շատ տարա ինչ ժամանակը, բայց գիտես ինչ։ Ես աստեղ էլ թելեր կանա, անայդ։ Հա, չէ, բայց այդ Ամեն ինչ կա, ոչ ճանաչում եք, ոչ էլ հետո կարողանում եք, բայց դա մտածեցի, այո, նայեք այդ Wool Story, այս է գրեց Wool Story, մեծ ինքնեքենա, մի ժամ ուղիղ անցկացրեցինք դուրսը, բայց անընդհատ ինչ-որ առևտրի մեջ, ստեղ մտանք, դեռ մտանք. Հայելի իսկապես է մարդես, բայց հաջող էր, հայակին պետքական բաներ։ Հա, ինչ որ պակասները դրացրեցինք։ Թեքվեն Գրիբոյեդով։ Եսպես գնանք, հա։ Հա, եսպես գնանք։ Ես էլ միշտ ծյուծյային է հիշացնում, այս կողմն էլ Անահիտային մեր ազիզյան։ Այո, մեկը չկար, որ ասեր վատ մարդա, կամ եսին, մի բան էլի, մի բան կտներ մեջ, բացասական, շատ լավ աղջիկ էր։ Կարանք ստեղ թեքվենք, Մամիկոնյանցով գնանք, չէ։ Նայի, ես Մամիկոնյանցն էր, չէ, ոնց որ անայդ։ Սա Գրիբոյեդովն է։ Մենք Գրիբոյեդովի վրա ենք, բայց Մամիկոնյանց դուր, են բանի, ծենտր անդեղ չի բանի։ Երև է, այսինքն նախկին ֆորմանը վել է։ Հա։ Ահա, ստեղ ես թեքվենք, նախկին ֆորմանով, այդ վնասը, որ ասում ես մի հատ էլ կա է շատ, հաջող անեկդոտը, այն որ բժիշկը նայում աման, ասում է, պետք է չխմեք, ասում է, բայց ես չեմ խմում։ Պետք է չծախեք, ասում է, բայց ես չեմ ծախում, պետք է կանանց հետ չլնեք, բայց ասում է, ես է եպ եմ եղե վերջի անգամ, ես բժիշկը ճղայնանում, այնք է, դու ինչ ես սիրում, ասում է, վերմիշել, այ վերմիշել պտի չուտ ես էլ։ Ձախ կողմից Բաբլոյանի, հա, Հիվանդանուսն է, Արաբկիր բժշկական կենտրոնը, այո, ուստերից այ ես Շիրվանզադե փողոցի հետ Խաչմերուկը, կթեքվենք Շիրվանզադեով կբարձանանք, Ադոնցով կգնանք։ Արդյոք Բաբլոյանը առաջ մանկական Հիվանդանուց չէր առնել։ Հա, արդյոք մանկական էր։ Մենք Դավիթի գլանդերը տեղ էինք չէ կտրել։ Այո, այո, մի հիշացրետ։ Սարսապելի չէ բանար, երեխը ինչքան։ Թեքվեն Շիրվանզադե։ Ուրախ, ուրախ գնաց ու հետո եկավ մացակումաց։ Եկանք Ադոնցի հետ Խաչմերուկ, էլի երաս թողամաս, թեքվենք Ադոնց։ Նյատ էս կողմից երազը,
այստեղ չկառուցվածներն են։ Հա, ես էլ հաշվում եմ, մեկ ամբողջ կոմպլեքսը, երկու, երևի երրորդն է կսարքեն։ Անկյունին։ Հա, այստեղ։ Այս շենքը որ երևում այս նոր շենք, հա՞։ Այո։ Ու դրա տակ խանութ էր, բաներ, դա Ազատության վրա է նայում այդ շենքը։ Հա, այդ կողմը նայում։ Իսկ ես, ես մեկը, ես վարդագույնը, սա ինչ շենք է, սա նոր չի, բայց փոխած է ամբողջ, տես բաները։ Այդ բուժինիկը մոռացել եմ անջատումները, դուրս եկանք վեզակալ ընկայով լուսավորված Ազատության փողոցը, բայց երկինքը նայի ինչ մոխրագույն։ Հա, մռայլոտը։ Սերեկը հելա մեկ-մեկ կարև էր դուց գալիս, ընդ շատ կարջ։ Այսօր մեր տանը երևի մայրամը չի էլ կարքին։ Չի լինի չէ։ Ու Սևակ փողոց։ Տեսար ինչ լավ էր այդ բանի Կոմիտասի խցանումները ինչ մասնակցեցինք։ Բրցանք։ Սևակը միշտ ազատ է ուրնում իմ միջալոց։ Ինչի բաց է։ Մինչև են բանը, Սիթին, Սիթից հետո։ Մի խոսքով ինչքան մոտենում ենք Սիթին, ենքան սկսվում են մեքենաները։ Հա, այդ անկյունը վաբշի շատ աշխուրանկյունը։ Ես որ գալիս է երեկոյան, թաղամասներ կար, որ ես լույսերը սպիտակ էին, գիտես, իսկ այն, որ դեղին էին, նշեցի սախ։ Դե շատ մռայլ է, եթե ես կողքի շենքերի ես պրոժեկտորները չունեն, ես փողոցն է ցավ մեջ դրա։ Հա, այդ բաների հաշվին խանութներ, շենքեր լուսավորած։ Դե լավ, այն մասերը արդեն համեղել ենք, համել մեքենաները շատ արել ենք այստեղ հրաժեշտ տանք նրանց։ Ես ունեցի հետա չէ խաչմերիքը։ Այո, ունեցին անցնենք, լավանակ ժողովրդյուն։ Ստեսցյուն ձեզ, առողջ եղեք։ Այո։ Եվ մնանք խաղաղությամբ։ Եթե ուզում եք, հեսա մի բան ասեմ, չզարման ասեմ այդ։ Եթե ուզում եք ժողովրդյան, մեկին վատություն անեք, մեր ալիքով իրա հետ մի կիսվեք, մեր վիճեներով մի կիսվեք։ Գրբեք։ Կատակա երկա։ Այ, որ այդ հարցը չլինի, որ դուք երկար ժամանակ չկայիք YouTube-ում, շատերն են, գիտես այդ ասում, փողոցում են մտենում ասում, ինձ չի, որ մենակ։ Տխուր հարցը երկա։ Դե որ գրված չեք, պարզա, որ չի ամեն անգամ ցույց տալի YouTube-ը, պետք է գրված լինեք։ Միշտ առողջ խաղաղ երկինք, քո տեղը ես ասեցի, բայց մնալ խաղաղությամբ ես հիմա այդ եմ մտածում, ոչ թե միայն մնալ խաղաղությամբ, այլ լինի խաղաղությունը։ Դե գիտես, եթե սաղ աշխարհի մարդկանց մոտ խաղաղությունը լինի, հոգում, էլ դրսի պատերազմները որտեղից պետք է գոյանան։ Դե վերջ, արդեն ես սկսեցի փիլիսոփա էլ, այդ վտանգավորը շատ։ Դրուշը որտեղ է կախված։ Ավելի ամենից։ Չեմ տեսնում, պրովոդի վրա է, հա՞։ Չէ, ֆլագշտոկի վրա է։ Ու, չէ, բարձր է։ Այն։